Նիկոլ Փաշինյանի հայհոյանքով հակաեկեղեցական գրառումներին ծանոթ եք, փոթորկել էր այսպես հանրությանը, ինչ կարծիք ունեք որպես Հայաստանի քաղաքացի։ Շատ վատ, եթե հայ մարդը եկեղեցուն ա կպնում, ես գտնում եմ, որ դա հայ չի։ Եկեղեցին ա մեր պահապանը միշտ եղել։ Այսինքն դուք եկեղեցու կողքին եք։ Անպայման։ Ես ոնց կարող եմ եկեղեցու կողքին չլինեմ, եթե հայ քրիստոնյա եմ։ Իսկ որպես երկրի առաջի դեմքի նրա այդ հայհոյախառն գրառումները, հայհոյանքով արտահայտությունները։ Նա իր մակարդակ մասին ա խոսում, որ նա իրավունք չուներ դեմքի երկրի Հայաստանի նման երկրի առաջի դեմք լիներ։ Ես խոսք չեմ գտնում նրա հասցեին ասելու եւ թույլ չեմ տա ինձ միկրոֆոնի առաջ այդ այսպիսի բաներ ասել։ Ավելին ինչ ասեմ։ Ուղղակի ես մեղադրում եմ մեր ժողովրդին, որ տգետ է, հա, երբ որ գնաց ընտրեց իրեն։ 26 թվին էլ հույս ունեն, ակնկալիք ունեն, որ հաղթելու ենք։ Համ կասկած կա, որ էլի նույն բանը կլինի, որովհետեւ ժողովուրդը չի ուղղվել, չի հասունացել, չեմ անում։ Դարերի խորքից գալիս է, բայց խելք չի հավաքել։ Մեր եկեղեցին կարելի է, ոնց ասեմ, պղտորել, այս բառը ասեմ, էլի, դա շատ սխալ է։ Առանց եկեղեցի մարդը ինչ կյանք ունի։ Ես չեմ կարծում նմանատիպ բան, եթե կա, ուրեմն սխալ է։ Լավ բանից խոսած եք, Նիկոլ Փաշինյան։